Պարմինեսյան բարեձեր, շնորհակալ եք, որ Բարեձեր։ մի քանի թեմաներ կա եւ այսպես հրատապ կարգով Սամվել Կարապետյանին տարան կալանքի ԱԱԾ մեկուսարան։ Գիտեք, որ օրես փաստաբանները ասուրիսով հանդես եկան, որտեղ նշեցին, որ առողջական ծանր վիճակում է գտնվում, հենց այդ կալանքի հետևանքով նաեւ Սահմանիքին չջերուցվող մեկուսարանում են պահել Սամվել Կարապետյանին, ինչի հետևանքով ունի ինքը երկկողմանի թոքաբով եւ հիմա նորից տարել են կալանքի։ Ինչ են անում մարդու հետ, եթե սա խոշտանգումից բացի ուրիշ բառով նկարագրելի է, դուք փորձ ունեք, գիտելիք ունեք, խնդրեմ նկարագրեք։ Տեսեք, սադիզմից բացի կարծում եմ ուրիշ բառ չկա, այստեղ որով կարելի է բնութագրել այն վարքագիծը, որոնք դրսևորում են գործիչների նկատմամբ, որոնք այս կամ այն ձևով իրանց համար վտանգավորին առաջկա խորհրդարանական ընտրությունների հետ կապված։ Եվ իրանց մոտեցումը ցանկացած խնդրի հետ կապված է մի բանով։ Եթե իրենք տեսնում են, որ խնդրեմ կա, որ խորհրդարանական ընտրությունների ժամանակ այդ գործիչը կամ այդ քաղաքական ուժը կարող է էական վտանգ ներկայացնել իրենց վերարտադրությունը կանխելու առումով, իրենք ամեն քայլի գնալու են, ամեն ստոր քայլի գնալու են։ Եվ այս առումով լրիվ իմ համար հասկանալի է, որ երբ որ իրեն նորից տարան կալանքի մի բան էր հիմքում դրված, որպեսզի հնարավորինս մաքրեն իրենց ախոյաններից առաջիկա խորհրդարանական ընտրությունների համար վերընտրվելու հնարավորությունը եւ ուրիշ կերպ սա հնարավոր չի բացատրել, բայց մյուս կողմից իրենք պետք է հասկանան, որ այն արդեն ձևավորված կարծիքը իրենց նկատմամբ որպես հայրենիքը ծախող, որպես եկեղեցու նկատմամբ սանձարձակ ոտնձգություններ իրականացնող, որպես մեր ազգային պետական շահերը ոտնահարող մի ուժի, իրենց ուրիշ բան չի մնում, քան համակերպվել են բանի հետ, որ իրենք այլևս չեն վերընտրվելու։ Սա ամենաճիշտը կլինի եւ մեր պետության համար եւ նույնիսկ իրենց համար, որովհետեւ հակառակ պարագայում այն չարագործությունները, որ հիմա իրենք անում են իրենց քաղաքական հակառակորդների նորմալ հայ մարդկանց նկատմամբ, շատ ծանր է նստելու։ Օրերը անցնելու են, իսկ հետո իրենք պատասխան են կրելու իրենց չարագործությունների համար։ Օրենքի տառին եւ ոգուն համապատասխան։ Ու այդ պատասխանը իրենք շատ դժվարությամբ են տալու։